Սիրիա հայերին աջակցելու համար ստեղծված օգնիր եղբորը հասարակական շարժումը բանակցություններ է վարում օթային բեռնափոխադրումներ իրականացնող ընկերությունների ու ապահովագրական ընկերությունների հետ, որպիսի վերջին 10 օրերի ընթացքում հավաքված հումանիտար օգնությունն ուղարկվի Սիրիա։ Արդեն հավաքվել է 30 տոննա պարենամթերք, որը պետք է տեղափոխվի երկու ինքնաթիռով։ Ծննդամթերքով Սիրիա հայերին օգնելու ցանկություն են հայտնել գործարարներ Հայաստանից, ինչպես նաև օգնություն է ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի կառավարությունը։ Հայաստանի ազգային սկաուտական շարժման գրասենյակում արդեն փաթեթավորվել է 15 տոննա ծննդամթերք, օգնիր եղբորը հասարակական շարժումը շարունակում է նյութական և ֆինանսական օգնության հավաքագրումը։ Բեռնափոխադրում իրականացնող ընկերություններից մեկում Ազատություն ռադիոկայանին ոչ պաշտոնապես փոխանցել են, որ օթային տրանսպորտն այս շրջանում պարզապես ապահովագրված չէ։ Ավելի քան 600 զինծառայող և շուրջ 100 միավոր ռազմական տեխնիկա է ներգրաված Հայաստանում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի մոտոհրաձգային ստորաբաժանումների հոկտեմբերի 1-ին սկսած երկկողմ տակտիկական զորավարժություններին։ Այդ մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության հարավային ռազմական շրջանի մամուլի ծառայության պետ գնդապետ Իգոր Գորբուլը։ Վարժանքների ժամանակ մշակվում են ստորաբաժանումների գործողությունները հակառակորդների ավիացիայի գրոհի, զանգվածային ոչնչացման զենքի կառավարման, դիվերսիոն խմբերի հարձակումների ժամանակ։ Բազայի ստեղծման վերաբերյալ պայմանագրի ժամկետը 2010 թվականի օգոստոսի 20-ին երկարաձգվել է մինչև 2044 թվականը։ Ռազմաբազան, որն ունի շուրջ 4500 զինծառայող, զինված է զենիթահրթիռային համակարգերով և կործանիչներով։ Զորավարժությունները շարունակվում են։ Ռուսաստանում կձևավորվի բանակային ավիացիայի 14 բրիգադ, այդ մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության ցամաքային զորքերի ներկայացուցիչ փոխգնդապետ Նիկոլայ Դոնյուշկինը։ Մինչև 2015 թվականը Ռուսաստանի Դաշնության ցամաքային զորքերը կհամալրվեն 3 տիպի զենիթահրթիռային համակարգերով։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի համալրումը նոր միջոցներով իրականացվում է մինչև 2020 թվականը։ Զինված ուժերի վերազինման 2.6 տրիլիոն ռուբլի արժողությամբ պետական ծրագրի շրջանակներում։ Տեղեկատվությունը Ռազմինֆոյի։